Լոռիում հերթական բնականաղետը հողին հավասարեցրեց գյուղացու ամբողջ տարվա քրտինքը։ 3:30-ից հետո Ստեփանավանի և Օձունի Սարահարթի մի քանի գյուղերում մոտ կես ժամ կարկուտ է տեղացել ուղեկցվել ուժեղ քամով։ Ես է մեր բոստանը սղավիրեց կարկուտը, մի բան չի թողը, սախվող ասարք է։ Պրիվոլնոյ գյուղն օրեր առաջ ավերած հավքիթից մեծ կարկուտին զիջել է կողես ու յաղդան գյուղերում եկածը, բայց միևնույնն է, առանց հացի ու կարտոֆիլի է թողել գյուղացում։ Բա հենց իմինը դա է, որ քրդին կա թափել, ասում կմնա առանց հացի։ Հիմա ասենք էստեղ Ստեփանայի Լոռինա, Վաղներ Շիրակն այն մեկն էլ ընդ է, տարբերություն չկա, թե Շիրակնա, թե Լոռինա, թե Գեղարքունիքնա, որ դեղել էլ դա աղ է, դա դեմ է իր համար, ավնաս է, ինչ տարբերություն, Ռուսաստան, Կրասնադարն բանա, մեկավ կարկուտը, ցուրտուտա, էլի մեզ վնաս է, տարբերություն չկա, որ դեղա, էլի օգտվում ենք, ընդեից ենք օգտվում, ընդեից ենք օգտվում, կապ չունի, պետք է լինի, որ լավ լինի։ Մարդը աշխատում է, գյուղացին է, միշտ էլ աշխատում է, միշտ էլ եթե պետությունը գյուղացու կողքին կանգնի, ամեն ինչ լավ կլինի, բայց եթե գյուղացին մենակ մնա, ոչինչ չի կարող ինքն իրա տուժվածի հետ, չի կարող ինքն իրա քրդինքը արել թափել, այո մարդիկ հիասթափված սերները կոտրած նստած են, ինչ անեն, դարդանեն, լացանեն, պարգան, զուռնատը որ փչեն, չի, բայց դե ոչ լաց չենանի, ոչ չենա, էլի կարար են, էսա կհանեն, կդնեն, մեկը լոբին կհանի, կցանի, կարտոշկեն դետա հույս չկա, ծորենը հույս չկա, լոբին բաները կցանեն, շիթին միտելը կդրվի կարվի, ինչ-որ մի բանու թագոցի բանի, ինչ-որ մի բանու կոգտերի կանի ժողորդը, բայց ցավոք բնությունը ստարի լորվա նկատմամբ վատեր տրամադրված։ Նախկին հունաբնակ յաղդանում հողերը կոլեկտիվ տնտեսությունն է մշակում, գյուղացուն ապահովում ցորենով ու կարտոֆիլով։ Յաղդանի վարչական ղեկավար Արամ Ջանջուղազյանը, որ արդեն 25 տարի զբաղվում է կարտոֆիլի մշակությամբ, ասում է նման կարկը տառած տարի չի հիշում, նման մեծականակ վնասներ եւս։ Սենց բան ես չէի տեսել, եղել է դեպքեր էլի կարկը տահարություններ եղել է, բայց ասենք ցորենը վնասվել է, կարտոշկեն է փրկվել, կարտոշկեն վնասվելա, ցորենն ա փրկվել, կամ մի հատ վասնա ջարդվել, 100%-անոց լրիվ դաշտերը ջարդված են այսօր, 82 հեկտար ցորեն կար գյուղում, 82 հեկտար կարտոֆիլ։ Կարկուտից հետո սովորաբար վնասված բերքի մի փոքր մաս վերականգնվում է մանավանդ կարտոֆիլի դեպքում, ասում են, բայց այս կարկուտից ոչինչ չի փրկվի, քանի որ կարտոֆիլը դեռ ծաղկած էր, հողի մեջ պալարները հազիվ ձևավորված ու հետևաբար կարտոֆիլի բերքի սպասել իզուր է։ Իզուր է նաև հուսալ, որ առաջիկա տարիներին Լոռի բերդի այս գյուղերում մարդիկ կշարունակեն հող մշակել, արդեն 2 տարի Լոռիում կարկուտները շատացել են, հակակարկտային կայանները չեն օգնում, գյուղացին վարկով գումար է ներդնում հողում, մնում ձեռնունայն։ Արդեն տարեստարի զգում ենք, որ կարկտահարությունը շատանում է, կամ պիտի դիմացքում սորթեր բերենք, ցանենք, որպեսզի կարկտահարությանը դիմանան, կամ էլ պիտի դրիվ բաց թողենք, էլ չզբաղվենք այս գործով։ Հակակարկտային կայաններն աշխատում են, բայց եթե օդում ձևավորվում է 5 սանտիմետրանոց կարկուտներ, նա չի կարա այդ ամբողջը հալի այնպես, որ վնաս չտա էլի։ Տնամերձ այգիներում էլ բան չի թողել աղետը, ամեն ինչ գետնին է հավասարեցրել, եղած մրգի, ծողի ու փակոցներ էին պատրաստելու, որ գոյատև են յաղտանում, բայց այս տարի բնությունն այլ պլաններ ուներ։ Մի լոբիչկա 400 սար ենք խփե, մի հատ լոբիչկա կարտոշկա է, սոխա, բազուկա, ոբչեմ սաղ ինչ որ գյուղում ցանում ենք, սաղ ոչնչացրել է։ Կարկուտից գրեթե մեկ օր անց գյուղացու վնասը հաշվարկող պաշտոնյաներ չեն երևացել, ասում է յաղտանեցի Մարտունն ու ենթադրում, փոխհատուցման սպասելն անիմաստ է։ Առաջներում էլի կոստրախով բանով գալիս էին, ստուգում էին, բան փող էին տալի, բանի դեմ էլի այդ վնասի, հա, հիմա ոչ մի բան աբսոլյուտն է։ Հարևան Կողեսում հեկտարներով կարտոֆիլի ցանքեր են, մեծ մասի տեղն անգամ չի երևում։ Գյուղամեջի կանգառում հավաքվածները խոսելու սիրտ չունեն, կորցրել են ամբողջ տարվա ապրուստը։ Ինչ են կանի, ոչ մի բան, ինչ կարանք անենք։ 2 օրը մեկ կարելի ասել կարկուտ, անձրև
Պրոստ երեկվա բանա ավելի շատ ահավոր էր էլի։ Քամի շատ ուժեղ, համ անձրև, համ կարկուտ ու քամիները շատ։ Ոնց որ ալիքով էլ էս տալիս էր գնամ։ Մալին էս, մոշս, կարտոշկես, վարունգ, պամիդոր, լոբի, հնարավոր չի։ Մալին էս հնարավոր չի, որ ասենք վերականգնվի դա։ Սյո արդեն։ Կողեսում մոտ 100 հեկտար կարտոֆիլի ու 160 հեկտար հացահատիկի ցանքսերի մոտ 80% վնասվել է։ Ցա նախնական հաշվարկներով վնասվել են նաև տանիքներ, ծառեր։ Տանիքներ են վնասվել, ցանքատարած բանջարանոցներ, տների ապակիները անգամ կոտրվել։ Լորի Բերթի ու Օձունի մի շարք բնակավայրեր այս տարի մի քանի անգամ կարկտահարվել են, սակայն վնասները մեծ չեն եղել, իսկ այս անգամ արդեն կարկուտը խոշոր է եղել ու երկարատև։ Քամի, սելավ, կարկուտ բնական աղետներից լորեցիներն աչք չեն բացում։ Տարին անբարենպաստ է, ինչ սպասել առաջիկայում հայտնի չէ։ Լորին այս տարի աղետաշատ է։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերանգյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։